Պատասխանի իմ հարցին։ Կես ժամ ա մենք սպասում ենք արդեն։ Ի՞նչն է պատճառը, չեմ հասկանում։ Պատճառը կարող եք ասել ինձ։ Նիկոլ Փաշինյանն է գալու այդ Նիկոլ Փաշինյան ժամը քանիսին է գալիս։ 9-ից հետո։ 9-ից հետո, բայց ժամը 8 անց է։ Թողեք մինչև գնանք, բան կլինի։ Մենք ժամանակ չունենք, ես առավոտ շուտ եկել եմ դրա համար, որ գնամ իմ հարգանքի տուն տամ գնամ։ Աշխատանքի եք գնալու։ Այո, Ամեն տարի այս ժամին եք գալու։ ամեն տարի։ Սա արդեն 54-րդ տարին է, որ ես գալիս եմ։ Իսկ ձեզ բան ես չեմ տեսել, սա ի՞նչ է նշանակում։ Առաջին անգամ է։ Անցյալ տարի էլ չէր սենց, բա այս տարի խիստ։ Ես հիմա գնում եմ։ Հիմա գնում եմ, ով ուզում է թող ինձ դեմ առնի։ Ընկերներ, կներեք ինձ, ես պիտի գնամ։ Ձեր ցավը տանեմ ձեզ։ Ախպերս, լսի ինչ եմ ասում։ Արի մի մանարը, թող ես գնամ։ Գոնե մեկ Գնդապետ ես, փոխ գնդապետ ես։ Ավեր ցավը տանեմ, ես գործ եմ գնալու, հասկանում ես։ Ներողություն, Մարալ Միքայելյան, ոնց դիմեմ Շատ ուրախ եմ, Մարտիրոսյան, Վազգեն։ Պարոն Մարտիրոսյան ջան, այս պահին պետական արարողակարգը տեղի ունենում։ Հա, ցավը տանեմ, բայց ինչքան ժամանակ, մեղրեմ ջան, դու ինձ կարա ես պատասխանել, ցավը տանեմ։ Ուզում եմ պատասխանեմ, չեք Դե պատասխանել, հա։ Ժամանակավորապես, հարգելի քաղաքացիներ, դադարեցված է։ Բայց այդ ինչ Այդ մասի բոլոր ժամանակներում էլ եղել է, հարգելի քաղաքացի։ Չի եղել։ Ես այս ժամին բարձրացել եմ, ոչ մի խոչընդոտ չի եղել։ Ոչ մի Ես ձեզ 10-ին եղել է։ խնդրում եմ ու Ժամը ասում եմ։ 10-ին եղել է։ Ժամանակավորապես հոսքը դադարեցված է, պետական արարողակարգը, հարգելի քաղաքացիներ։ Սխալ է։ Սխալ Այդ է։ սխալ ու ճիշտ ես չեմ, օրենքով սահմանված կարգով մշակված է այդ ձևը։ Ինչ օրենք։ Մի քաղաքականացրեք այսօր ավելի, խնդրում եմ։ Ես Ես քաղաքացիական գնում եմ ոչ ինձ ծնողների, իմ պապիկ տատիկի շիրիմին հարգանքի տուրք մատուցեմ։ Պարզապես խնդրում եմ ձեզ, ժամանակավորապես հոսքը դադարեցված է։ Ասեցի մինչև 10-ը։ Բայց ինչի, Բայց ես Դե ասում եմ ինչի համար, ախր ժողովուրդ ջան, Կներեք, որտեղ Փաշինյանն ու իր թիմակիցները վերևում են։ Պետական արարողակարգ են ասում։ Վերևում են, 9-ին այնտեղ են գնալու։ բայց մինչև 9 ես արդեն անցած գնամ աշխատանքի։ Այո։ Ես մինչև ժամից հետո 9-ից հետո արդեն կարող եմ գնամ իմ աշխատանքի։ Թևից ով է պատասխանատու։ Խնդրում եմ, տեղյակ պահեք, որ ժողովուրդը ուզում է բարձրանալ։ Խնդրում եմ մեկի հետ Կարող ես էլ արգելեն, էլ չկարանան գան։ Խնդրում եմ մեկի հետ կապնվեք։ Ես գնում եմ։ Խորին հարգանքով ձեր բոլորին։ Ես էլ եմ հարգում քեզ, տղա ջան։ Ես ընդհանրապես Կանգնեք ստեղ ժամուկետ։